այ մենք արդեն լայվ ենք։ Ինիվարքան մի հատ վստահ լինենք, որ արդեն լայվ ենք, որ ողջունանք, չնայած փորձ ցույց է տալիս, որ ցավորաբան արդեն լայվ ենք լինում, ըհա, վсё։ Արդեն լայվ ենք եւ բարի երեկո, բարի երեկո մեր այս իրելի հետևորդներ։ Այսօր ինչպես խոստացել էինք, Zoom room-ը շատ հետաքրքիր է լինելու եւ այսօր մեր հյուրն է Երևանի պետական տնտեսագիտական համալսանի մարքեթինգի ամբիոնի ղарич Վազին Գրիգորյանը, բարի երեկո Վազին, շնորհակալություն, որ համաձայնեցի մասնակցել։ Բարև ձեզ։ Ողջունում եմ բոլորին։ Արտակ ջան քեզ հատուկ շնորհակալություն հราวերի համար հարցում շատ ետարքի զրույցാണ് այս սպասում։ ըը և ասես առաջ անցնելով ասեմ իհարկե Վադին ջան քանի որ մենք տենց անձնապես հատենք շփվել դույով անմիջական լինի խոսակցությունը էլի որ հետաքրքիր լինի, հա? Այո։ Չնայած մենք խոսելու ենք ինչի՞ չէ նայվ ակադեմիական թեմաներից, ինչպես նա, նախապես կանխատես կանխորոշել էինք։ Լավ, հարցս ունեմ սկսել շատ ավելի հեռուից, քան մարքեթինգն, այնսենց մի բան։ Երբ հասկացար, որ մարքեթինգը քոննա եւ որտեղից սկսվեց քո աշխատանքային կարիերան

եսպես ասեմ չորրորդ կուրսում եմ սովորում մասնագիտությամբ ապրանքագիտտեմ ավարտել եմ տնտեսագիտական համասարանը բայց չորրորդ կուրսում մենք ունենք բարբկա Մա մարքեթինգի հիմունքներ եւ դասավանդումներ արդեն իհարկե դիասավանդում առողջական խնդիրների պատճառով Տիկին Պետրոսյանը Կարինեն եւ այդ ցերը ժամանակի մոտ առաջացավ առ, առաջին անգամ է ուղղակի հպում մարքեթինգի մարքեթինգային կոնցեպցիաներին Կոտլերի անունը առաջին անգամ լսեցին եւ այդ դից ցերը առաջացավ մարքեթինգը ավելի խորհությամ ուսումնասիրելու նույն ժամանակ ինտերնետի այդ կապած քննի դեր կային ինֆորմացիան հիմնական դղքերից ենք վերցնում ինչքան հնարավոր է դիրք գերադարաներից եւ գրախանութներից գտնել Իմ անձնական գրադարանում է տարիներից արդեն կային եւ գրեթե բոլորը փորձել եմ ուսումնասիրել ու հասկացա որ այո ես ինձ մատկերացնում եմս մարքեթինգի ոլորտում եւ հետագայում արդեն բուհն ավարտելուց հետո ընդունվեցի асպիրանտուրա մարքեթինգ մասնագիտությամբ ատենախոսությունս նույնպես ելի մարքեթինգի այն թեմայով է աղել պաշտանել եմ հետագայում նաեւ առաջարկ եղավ դասավանդելու տնտեսագիտական համալսարանում մարքեթինգի ամբիոնում եւ 2009 թվականից միջով այսօր դասավանդում եմ ու երկու տարի նաև զբաղացնում եմ մարքեթինգի ամբյոնի վարիչի հաստիքը, այսպես ասած։ Այդ բառը չեմ սիրում, բայց այդպես է։ Չէ, пастнеտա էլի, ինձ չեն կարտը։ Այո, այո, пастը էլ էսին, այո։ Ուտարեն ասել 2006 թվականից մարքեթինգի մեջ եմ, ասած։ Շատ հետաքրքիր է։ Սենց մի բան էլի մարքեթինգը ինքը տարբեր ուղղություններ ունի ու հիմա հատկապես շատ ակտուալ է թվային մարքեթինգը։ Ու ինչի համար են ակադեմիական սենց ասած գրթական ոլորտը շատ մասնագետների կողմից քարկոծվում է։ Շատ սպասելի հարց է կuzum em skzbis tetev intrigamats na ha eh shtat kharkotsvuma en arumov vor akademiakan kirtut'une dasakan akademiakan kirtut'une inka shat tsanrasharj a yev shat djvar a teghits sharzhvum es es k't'rvatskov tvain marketing aveli chkun aveli ara ga aveli ara ga zarganum yev aylen yev ayla eh yes kuzem entanur ko motetsumnere ko vision'e ըը լսել ընդհանրապես մարքեթինգի հատկապես ճուղավորումների, հատկապես իր ուղղությունների ու ամենակարևորը ասենք դասական մարքեթինգ և թվային մարքեթինգի խաչման, ասենց հատման կամ ինչի՞ չէ նաև իրենց տաղանդի հատման զոնաների մասին, էլի մի քիչ մավելի ինստիտուցիոնալ մոտեցմամբ, քան սովորական տենց պրոստը թվային մարքեթինգը արագա ու հեշտ է։ Ուհու, շատ լավ, շատ լավ, իհարկե սпасելի հարց է։ Էսպես ասեմ, իմ կարծիքով մարքեթինգը մեկն է։ Մարքեթինգը մեկն նայն առումով, որ մարքեթինգի նպատակը անկախ նրանից ինքը դասական ձևով է իրականացում, թե թվային միջավայրում է իրականացվում, ըստ էության նույնն է ալբերեն ուղակի վերջնական հաճախորդներին հասնելու նպատակային աուդիտորիաներին հասնելու միջոցները, այդ թվում նաև տեխնիկական միջոցները, եւ ես առումով ես թվային մարքեթինգը դիտարկում եմ ը ուղակի որպես գործիքների տեխնոլոգիաների ամբողջություն, որոնք օգնում են մարքեթոլոգին կամ մարքեթինգի մասնագետին հասնելու իր նպատակին, ինչու՞ չէ նաև կազմակերպտյալը կամ անհատը նույնպես էլի հասնելու իր նպատակին։ Բայց կոնցեպտ մարքեթինգի կոնցեպտը, հա, ես այս վերջերս նաև կարդացի այդ արտահայտությունից շատ դուր եկավ, գիտեմ որ նայ վարտակն նա այդպես սահմանում սերը հաճախորդների նկատմամբ ու պատահական հանդիպեցի իհարկե ես շուտվանից մտածում եի դրա մասին բայց իրականում այդ կոնցեպտը հա հաճախորդների նա բողջ մուտքների բավարարումը, լոյալության ապահովումը, հայտակայում նաև այդ հաջախորտների հետ կապված որոշակի պլանների կառուցումը, բիզնես ամբողջությամ դրանցով կառուցել է, ինքը ըստ էության չի փոխվել։ Անկախ նրանից, դու այդ ամեն ինչ իրականացում ես թվային դաշտում եւ կամ ավանդական, ասպես ասած, բաների միջոցով, ըստ էության սրանք նաև պայմանական բաժանում աստից, որովհետեւ Thwain-ը դա տեխնոլոգիական միջոցների մի խումբ է, որը ուղակի այո հեշտացնում է նաեւ մարքեթերի գործը, ավելի հասանելի է դարձնում նպատակային սեգմենտներ առանձին հաճախորդներին եւ ապրանքի promotion-ը շատ ավելի հեշտ է իրականացում եւ որ ավելի կամենակարևորն է այստեղ çapելի է։ Դրա համար շատ շատերի կողմից Thwain marketing-ի գործիքներ իրենք շատ ավելի ընդունելի են, անցալելի են եւ իրականում նաեւ ավելի հեշտ են, եթե ասած, իրականացում բայց գլոբալ առումով իմ կարծիքով ես միշտ այդ կարծիքին եմ որ շատերը էթվիճում են մարքեթինգի նպատակը չի փոխվել փոխվել են ուղղակի տեխնոլոգիական միջոցները հնարավորությունները որոնք որ մարքեթոլոգին հնարավորություն են տալիս այդ ամենն ինչը իրականացնել բայց հաշվի առնելով որ Ну, իհարկե, սպառողը փոխվում է թվային միջավայրում, հա։ Սպառողը այսօր այն սպառողը չի, որը որ եղել է 10 կամ 20 տարի առաջ, ինքը արդեն փոխվել է ու փոխվել է էլի տեխնոլոգիաների, շնորհիվ էլի smart phone-երի, desktop-երի, laptop-երի հետագայում նաև միջոցով, հա, եւ ըստ էության այստեղ փոփոխություն է կատարում նաեւ իր որպես սպառողի վարքագծի, իր հոգեբանության մեջ։ Այդ ամեն ինչը ստիպում է, որ որպեսի այո, մարքեթինգը նաեւ այսպես ասած հետահայաց կատարի եւ իր հետագա նաև կոնցեպտում եւ զարգացումներում հաշվի առնին նաև դիջիթալ մարթու, հա, այսպես ասած, դա իդալ նոր, այսպես ասած մարթու, նոր սparողի պահանջմուկները, նրա ինֆորմացիա փնտրելու հնարավորությունները, ինֆորմացիայի ազատությունը, ծածությունը եւ այլն։ Այսինքն, այդ ամեն ինչը այն շրջական միջավայրն է, որում այսօր աշխատում է մարքեթերը, բայց իր նպատակը ելի մեկն է ասել դեմ word count-ով ստացվեց բան բացաբանում է իրականում անկեղծ ասած ես ելուն եմ այդ վիժը որ ցանկացած դեպքում մարքեթինգը այդ 4p-ն է հա դաժե 8p, 7p, 6p ինչ-որ տարբեր կոնսեպտներ կան բայց ցանկացած դեպքում պատկերացնում մարքեթինգը այդ 4p-ն է ու Երևի Kotler-ը ապա ի քիչտ է ասել ի՞նչ է սման է, էլի որ կա առաջարկ կա պահանջարկ, ընդհանրապես մարքեթերի գործի գործողությունն է տարբեր գործիքների միջոցով այդ պահանջարկները տարբեր ձևով խթանել, միտեղ առաջացնել, ասենք, պահանջարկ, միտեղ հնթակառակը փորձել այլ գործողություններ անել, ինչը ի՞նչ է այս մասով ֆայո 5-ում եւ հաջորդ հարցը տես մի քիչ էլի կանխատեսելի է կան, որովհետեւ համապատասխանաբար հաջորդ հարցը պետքա լինի

այդանց հետաքրքրությունները օրինակ նոր գիտությունների նկատմամբ նորի նկատի ունեմ համեմատաբար նոր գիտությունների որովհետեւ մարքեթինգը ինքը իհարկե մաթեմատիկայի նման հին ճի, բայց մարքեթինգը համեմատաբար նոր գիտություն է ու ամենակարևորը մարքեթինգի մեջ նորությունները շատ ավելի դինամիկ են ավելանում։ Ես կուզայի ասեմ թեթև հետաքրքիր նաև ը կոդիտարկումը դիցպես ուսանողների ուսանողների պահանջմունքների ու ամենակարևորը ուսանողների վերաբերմունքի մասին, այլ մարքեթինգին եւ մարքեթինգային գործիքակազմին։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Ոուսանողների հետարձկրությունը ասեմ, որ անընդհատ մեծանում է ավելանում է մարքեթինգի նկատմամբ և դրա մասինը վկայում նաև ամեն տարվա անտոնելության արդյունքները մեզ մոտ։ Իսկ սկզբանե արդեն 5-6 կներես այս տարի արդյունքները կան, չէ՞, արդեն մոտ ը տոկոսային հարաբերությամբ ինչ ցուցանիշներ, կօնա կանցած նախորդարների նկատմամբ։ Նայեք, նախոր մեզ մոտ պահանջարկը բարձր աեղել, այսինքն ինչքան որ տեղ հתկածել է նախարարությունը, քանի որ պետական բուհենք մեր տեղը նույնպես նախարությունն է հաստատում, կառավարությունն է հաստատում եւ ինչքան տեղ մենք ունեցել ենք տրամադրված, մեկ այդքան դիմորտներ ամեն տարի ընթունել ենք, այսինքն դիմորթի ոչ մի խնդիր չի եղել, խնդիրը եղելա զուտ դիմորտների քանակից, եթե մեկ շատ դիմորտ ունենք գլոբալ առումով եւ մեր մասսագիտությունը պահանջված է այդ առումով նույն հարկը չեմ ուզում ինտերնետյան քննությունները կապել ուսանողի վորակետ, բայց գոնե մուտքային mass-ով, այն սկզբնական գիտելիքները, որ ուսանողից մեկ պահանջում ենք, իրենք ցուցաբերեն, եւ GDP-ն բնականաբար ինչքան շատ մենք դիմորթ ունենք, ինչքան շատ ինտունվող ունենք, այդքանից ավելի այն բարձր միավորներով ինտունված mass-ը զանգվածի գալիս է մարքեթինգ սովորելու համար, եւ ի՞նչ եմ նկատել, որ վերջին տարիներին ը մոտ 6 տարվա նաև փորձում եմ ընդունելության գործընթացում համալսարանի վերջին տարիներին հստակ ուրվագծվում է այս սեգմենտը ուսանողների ովքեր որ գալիս են հատուկ մարքեթինգ սովորելու համար, հա։ Նախկինում շատ է աԵղել, երբ որ ուսանողը դիմել է ֆինանսներ, բայց պատահաբար ընդունվել է մարքեթինգ, դիմել է հաշվապահություն, ընդունվել է, չգիտեմ, բնոկտագործում եւ այլն օրինակ, հա։ Հիմա այսօր մենք ունենք իրավիճակ, երբ որ ուսանողները այդենք դիմորտներըի սկզբաները արդեն կողնորոշված են այսօր ես, ես զրույց եմ ունեցել առաջին կուրսեցիների հետ եւ չկար մեկը կամ միգուցե չգիտեմ առաջին ցանոթացումներ ծանոթություններ չեն ուզում դրա մասին խոսել բայց չկար մեկը որ տասել, որ ես չի ուզում, իսկ ծնողները ստիպեցին, ըն որոնում նախնական պատկերացում արդեն մասնակցության մասին ունեն։ Դա շատ լավ է։ Այսինքն մենք ի սկզբանե ընդունում ենք եւ աշխատում ենք այն են ուսանողների հետ, ովքեր որ ուզում ե, և են եւ նպատակաուղված են գալիս մեզ մոտ մա, մարքեթինգ սովորելու, հա, իրենք արդեն դիտակցաբար են դրան գնում։ Իհարկե կյանքը նաե փորձ ցույց է տալիս, որ վորոշ կուրսերից սկսած, որոշ ուսանողների մոտ սկսում է առաջանալ հետաքրքրություն նաև այլ մասնագիտությունների նկատմամբ, մասնավորապես ծրագրավորման նկատմամբ։ Օրինակ, անցած ալվա մեր ավարտական կուրսում մենք բավականաչափ դասընթաց ուսանողներ ունենք, որոնք երկրորդ կուրսից ուղակի ծրագրավորում սկսեցին սովորել եւ իրենց իրենց, իրենց պատկերացնում է այդ ոլորտում։ Բայց միևնույն ժամանակ, քանի որ այնպեսի կampaniաներում են աշխատում, որոնք որ շատ line marketing-ային գործունեություն են իրականացնում, marketing-ային գիտելիքներ իրենց օգնում են իրենց ապրանքները ավելի լավը դարձնելու համար։ Բոլոր դեպքերում իրանք շահած դասս է կան այդ իրավիճակից, որովհետեւ զուգահեռ նաշել են, այո, ստացան նաեւ այդ նյութ կրթությունը եւ նաեւ աշխատանքային փորձը, որը իրանք կուտակեցին այս 3-4 տարի դե ընթացքում ինչ վերաբերում է ուղագի ուսանողներին որպես այդպիսին այսովա ուսանողը անքից ինձ ուրը ավելի, ավելի կոտա, չչ, շատ է գալիս որովհետեւ այսովա ուսանողը ավելի համարձակ է ինքը ավելի պանչկոտ է ինքը դոգմաներից կախված չի ինքը ձևականությունների հետ էվից շատ դեպքերում չի ընկնում իհարկե կա բի զանգված նաև որոնք որ զուտ դիպլոմիկ համ գնահատականի համար են գալիս համասարար այլն ավելի շտեղ է լա միշտ եղել է այո դա եղել է եւ սովետի սովետնիության տարիներին եւ հետագանքահացման տարիներին, հա, այսինքն այդ սեգմենտը կա։ Մեր խնդիրն է այդ սեգմենտը նվազագույնի դարձնել, հա, դարձնել նա, նա հասցնել նա եւ այս այս առումով մենք շատ կօգնի եւ բուհի եւ նաեւ մասնագիտության այստեղ դասավանդող մարդկանց աշխատանքը, հա, որոնք որ մեկ իհարկե մեզ ամեն բոլորովս այդուն նաեւ գործատուները, հա, line-համայնքը, line հասարակությունը, որը որտե՞ղ մենք կարողանանք մի այնպիսի իրավիճակ ստեղծել, որ մարդը հասկանա, որ ինքը բուհի գալիս հետագայում աշխատանք ունենալու համար այլ ոչ թե բուհա գալիս դիплом ունենալու համար եւ հետո դժգոհելու որ բարձագույն կրթություն ունեմ ու աշխատանք չեմ գտնում հա համենայն դեպս այդպիսի փորձ ես չեմ հիշում ու այդպիսի ուսանող չեմ իշուն որը որ լավ լավ սովորած եւ լավն կանալած լինի մարքեթինգային հոտարություն է ասած ունենա եւ իր աշխատանքային կարիերան հենց մասնագիտությամբ չսկսի ու չշարունակի հա մեկ այդ փորձը շատ ունենք ունայ վ շատ հետաքրինալ գործապտունների արձագանքը երբ որ շատ խոշոր կազմակերպության անվանումը չեմ ուզում տալ որpisi Govast PR չլինի բայց շատ խոշոր հայկական եւ նաեւ գլոբալ խաղացող է ինքը շուկայի հայաստան ներկայացածա երբ որ տնորեն ինձ ասաց որ այսինչ լավ երեխաᱭ իհենց մոտ է անցել, անցել աշխատանքի որ այդքան բան գիտի նույնիսկ մեր համար դա շատ է Հա, այդ քաղաքի կազմակերպությունը ասում է, որ Իրաքի դիտելիքը Հայաստանյան պայմաններում այսօր ամբողջությամբ չի կիրառվում, որովհետեւ մենք դեռևս այդ կոնդիցիայից չենք հասել, էլի։ Ու դա ուրախալի է, որ սովորոգ ուսանողը Իրաքանում կարող է իր ճանապարհը հարթել, կարող է նաև հարթել բում ստացած դիտելիքի շնորհիվ։ Այ շատ լավ ասացիր ու հաջորդ հարցը, ցես տرامավանորեն գալիս էր այդ գծին, որ ը շատ երկար ժամանակ ակադեմիական կրթությունից մարտիկին չեմ մողոքում, որով իтеп կտրվել էր բուհ եւ գործատու կապը, հա? Ու ես գիտեմ, որ վերջին տարիներին ՀՊՏՀ-ն ворթեգրելա շատ հետաքրքիր քաղաքականություն, մասնավորապես սերտ աշխատելու գործատուների հետ եւ որը որ, որ իր տեսանելի պատուղներ այն որ կու ասած օրինակով տալիս է, սենց մի ը կոնկրետ հարց որը վերաբերում է հենց մարքեթինգին այ ինչ էս կարծում գործատուների մասնակցությունը այ հենց բուհական կրթությամբ ուլում եւ ամենակարևորը դիտես այսպես մի հատ մտածում կա որ գործատուն կարա միշտ դժգոհի որ չկա կادر check տալիս բայց ինքը կարող է իր մասնակցությունն ունենալ այդ կադրերի պատրաստման process-ին ը ինչes կարծում ինչնա ապակասում ասենք հայկական ընկերություներին որովհետեւ իրենք ֆիքս են որ իրենց աշխատակիցը իրանք ոչ թե պետքա գտնեն այլ դաստիարակեն հենց բուհական փուլում այ ինչնա այտենց ինչը կարա driver լինի ինչը կարա օկնի որ գործատուները հասնեն ադ, այդենտիկային էլի այդ մդքին այդ ինքնությանը որ իրանք սկսեն հենց բուհերից աշխատել որովհետեւ իմ կարծիքով գրթության մեջ այդ գեփը հենցը տեղը առաջանում դասական ակադեմիական գրթյուն այո իհարկե շատ ճիշտ ես արտակ ջան այդ խնդիրը կա, բայց ի ուրախություն բոլորից վերջին տարիներին կարծես թե գործատուների կողմից, բիզնես աշխարհի կողմից, ինչու նայի, չնայած պետական հաստատությունների կողմից կարծես թե այդ խնդիրը անցվում է եւ դրան որոշակի լուծումներ են տրվում։ Վերջին տարիներին մենք ունենք համատեղ քրթական ծրագիր, մենք ասելով դրական եմ այս դեպքում համալսարանը մենք համատեղ քրթական ծրագրեր՝ տարբեր կազմակերպությունների հետ, բանկերի, ապահովագրական ընկերությունների ծրագրավորման, զբաղող ընկերությունների հետ, մարքեթինգի մասով ճիշտ ասած մի փոքր հապաղում ենք, որովհետեւ չենք ուզում համանափակել մեկ ցործատուի հետ մեր մարքեթինգի քրթական ծրագիրը, որովհետեւ ինքը շատ բազմաշերտ է, ու մարքեթինգը որպես երիտու, ինքը նույնպես շատ բազմաշերտ է, օրինակ՝ ի տարբերություն բանկային գործի, ըստ էության բանկային գործը ինքը ամենտեղ նույնն է բանկային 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 ապահովագրական ապահովագրական հա որտեղ որոնց դրական դաշտը շատ մեծ է կամ հարկային օրինակ հա հաշվապահություն եւ այլն մարքեթինգի մասով երկու կամպանիա վերցրես իրաց մարքեթինգը էապես տարբերվում է ել չեմ ասում ոլորտների միջև տարբերություն ել չեմ ասում պետական ու հանրային ծառայությունների մասով եւ բիզնես ծառայությունների մասով բնականաբար այստեղ շատ տարբեր են այս պայ մեք փնտրտուկների ներում մեջ ենք գտնվում ու փորձում ենք գտնել կամ գտնել այնպիսի ցործատու, որը դա ամբողջ դասի կծածկի կամ ունենալ մեկից ավելի մագիստրոսական կրթական ծրագրեր վեր նշված ուղղություններով, հա ընդհանրենք բանկային ոլորտի մարքեթինգ օրինակի համար կամ ծառայությունների գլոբալ առումով կամ ռիսկահերդության կամ, չգիտեմ, թվային մարքեթինգի եւ այլն նա միգուցե հետագայում էս հաջողվի եկող տարիներին դանել էս բանին մի, մի փոքր Ա, այդ դերումս մտածում եմ որ որըտեի չսխալվենք հա բայց գործատուն արդեն եկել է գործատուն եկել է բուհեր ու հատկապես տնտեսագիտական համասարան որովհետեւ ինքը նույնպես հասկանում է որ ավելի լավա ինքը ինք, ինքը կրթի ինքը այդ համտությունները գիտելիքները փոխանցի ուսանողներին եւ հետագայում այդ ադդաչան ինքը ստանա հետ այդ ադդարցը ստանա ուսանողներից որոնք հետագայում կդառնան նաեւ իր աշխատակիցները ըստ որում ամբողջ աշխարհում է կարծես թե տենդենսա գնում եւ օրինակ վերջերս Google-ը life-ը տարած, որ ալևս բարձակին կրտությամբ մասնագետ լինելը բարտադիր չի իրաց մոտ աշխատանքի ընդունվելու ինքը ընտրում է իր արժեքներին կորպորատիվ արժեքներին հավատապատասխան մարդկանց իր ոճով այդ կերտությունը գիտելիք համտությունները փոխանցում է եւ հետագայում դարձնում է իր սեփական աշխատակիցը ասեմ նաեւ որ բացի նրանից որ կորպորացիաների կազմակերպություններն են այդ տենդենսը արդեն նկատել անցնել եւ գալիս են բուհեր գալիս են նաեւ առանձին մասնագետներ մենք անցած տարի բավականաչափ մասնագետներն են ունեցենք աշխատանքի որոնք որ հենց բուն պրակտիկ մարքեթինգի մասնագետներ են մի մասը նաև ղեկավար պաշտոններ են զբաղեցնում եւ իրենք անկեղծ ասում են որ մենք գալիս ենք համասարան մեր համար լավ կadrեր ընտրելու եւ հետագա հետ հանթինգի, այո, հետ հանթինգի, այո, ու այդ բառն էլ օգտագործում են։ Ինչը նույնպես էլի շատ ողջունելի, այսինքն էստեղ գործատուի կոնկրետ մասնագետի բուհի եւ ուսանողի շահերը համընկում են, հա։ Ոուսանողին ի՞նչ է։ Պետք ուսանողին պետքա որ ինքը ավարտելուս ոն դնա աշխատանք, այլապես ինքը չեր գամասարա։ Գործատուն էլ պետք է որ ինքը այդ ուսանողին տեսնի, հետ հանթինգ անի հա եւ իր մոտ արդեն, այսպես ասած, աշխատանքի տեղավորի, ընդ որում ուրիշ բան ասեմ, որ ճիշտ է, մի մասի մենք վերցրել ենք աշխատանքի, այսինքն համաձայնության եկել, բայց լի <small> քան մի զանված, որը եւս սուսում այլի մեզpmod ասավանդելու, մեկ ուղակի այդքան դասաժամեր կամ առարկաներ առանձին դասընթացներ չունենք, այդ բոլորի տեղավորելու համար, բայց հետագայում երբ որ ունենանք առանձին նայվ քրտական ծրագրեր, միգուցե կարողանանք այդ ամբողջ պահանջարկը բավարարել։ Այս պահին ոչ թե առաջարկողը մեք է, կա պահանջարկը մյուս կողմից ա գալիս։ Իդե, եթե իշումես մեր անցած ծավազությունը մենք ես նույնպես փորձում ենք ներգրավել, բայց աշխատանքի եւ արաբյանը ավելի ճիշտ է ռիպո դումես միաշեթսի բայց մենք մեր այծոնս որ ասած ջանկերը բան ենք անելու ու հասցնել ենք ավարտին ապա մենք այսպես հավիրելի ենք։ Ա նույնչի դա ի՞նչ ասեմ մի քիչ ուղիղ եթերում մերժել էդքան էլ կոռեկտ։ Ա բայց կանենք մի բան կանենք եւ մի հատ հետաքրքիր բան եល ասեմ որ հենց հիմա, նու տարբեր ժամանակներում իմ թիմում, որը որ, որ ժամանակա ա եղել, որ մինչև 24-25 հոկանոս թիմ ենք ունեցել, աշխատել են թբթհ-ի հենց մարքեթինգի բաժնի ավակ կուրսի, 4-րդ կուրսի, 3-րդ կուրսի ուսանողներ, եւ ասեմ, որ բավականաչափ հաջող հենց ճակերտավոր ասած կադրեր են եւ ճակատագրի հեգնանքով թե բախտի վերմամբ հենց այսօր լր միոտ հարցազրույց է աղել, ով ու հարցազրույցի մասնակից է եղել ՀՓԹՀ ուսանող։ Չի ասեմ, չի ասեմ, ոչ ասեմ ի՞նչ, բայց ամեն դեպքում կարծում եմ, որ շատ հետաքրքիր ինչ որ շորշապելի տենդենց ենք նկատում ինչևիցե ես կուզեմ նաև մի հարց վերաբերվել հարց վերաբերվի կրթական յոթաเทคนิคական բազային որովհետև գիտեթե ոնց երբ որ անկեղծ խոսանք երբ որ մարդը գնում է ամերիկյան համալսան իր համար it's okay որ ընտեղ ասենք չգիտեմ ինչ որ պրոյեկտերով կամ ասենք ինչ որ համակարտիչներով հագեցած լեսարան եւ այլն եւ այլն բայց մի քիչ հիմա մարտիկ շատ դժվար է պատկերացնել որ pedakan տնտեսագիտական համալսանը յութատեխնիկական բազա ունի կամ գոնե առնվազն օրինակ գրքեր եւ գրականություն կա մասնագիտական հա ես կուզեմ որ հենց այս փուլում հաստատես կամ երկես այդ հիպոթեզը որ ի՞նչ վիճակում է գտնվում Հայաստանի Պետական Տնտեսագիտական Համալսանի մարքեթինգային նորարարությամբ նյութատեխնիկական բազան ես գիտեմ բայց լայն հասարակության լայն հասարակության այո ես պես ասեմ ի՞նչ վերաբերում է զու տեխնիկական միջոցներին համակարգիչներ, պրոյեկտորներ այ վերջին տարիներին բավականաչափ մենք արդեն ունենք եւ ամեն ֆակուլտետում կան բազմաթիվ պրոյեկտորներով կահավորված լսարաններ։ Գրականության mass-ը, գրականության mass-ը, ինքն է նույնպես որոշակի օրեն ապահոված է, բայց այստեղ խնդիր կա այն mass-ով, որ ուսանողը այսօր չի ուզում գարտալ։ Ամենաբանս էս պարադոքսը, բայց իրականում ուսանողը ավելի շատ ինֆորմացիա է ստանում ինտերնետից, տարբեր կայքերից, սեփական ֆորցից կամ դիտարկումների միջոցով ու ավելի քիչ ղิร์կ գարտալու միջոցով, հա։ Ոչ հարուստ, բայց գրական ունենք, ես 2000-ից որոշակի գրականություն ունեմ ու նաև մեր ցուկենաց մեքենաց մեկ էլ պլանավորում ենք ունենալ այսպես ասած մարքեթինգի анքյուն որտեղ ելի մենք ունենանք գրականությու մասնագիտական մարքեթինգի, բիզնեսի հարակից ոլորտների վերաբերան, որտեղ ուսանողները որտեղից կարող են օգտվել, հա? Եվ նաև կա գրադարանում բազա որոշակի էլեկտրոնային ամսագրերի արտասամանում լույս տեսնող բավականին էլպես հարգված, հարգի համ사գրեր են դրանք, որոնք վերաբերում են ինչպես ընդհանուր մարքեթինգին, այնպես էլ առանձին ուղություններին, օրինակ սպառողի վարքագծի մարքեթինգային հետազոտություններ Եվանն Եվանն, այսինքն ցանկության դեպքում ուսանողը այդ ամենից կարող օգտվ է օգտվել, այլ բանը որ ինքը ցանկությունը ինչքանով ունի եւ իհարկե վերջի տալներ նկատվում ավելի շատ ցանկություն, բայց մենք մի բան արձանագրենք, որ նախ մարքեթինգի պրակտիկ փորձ ոլորտա եւ լուսանողներին շատ է, այսպես ասած, տեսական կոնցեպտներով ծանրաբեռնելը, անձամբ ես ինքս էլ այդպես չեմ անում։ Մի քիչ ճիշտ չի, որովհետեւ մարքեթոլոգի համար ամենակարևորը մտածել, սովորել նա մարքեթինգի լեզվով եւ մարքեթինգի տեսանկյունից մտածել, սովորել նա, որովհետեւ ի վերջո кейսերը այնքան շատ են բիզնեսում եւ հաջողված է ոչ հաջողած, որ դրանք բոլորը ուսումնասիրել ուղակի անհնար է, հա, եւ դրա համար մենք ուսանողին տալիս ենք որոշակի բազա, որոշակի հենք, որի հիման վրա ինքը հետագայում արդեն սովորում է մտածել եւ ինքնուրույն կհնան դատաբար մտնենալով, ինքնուրույն որոշումներ կայացնեն, հա, ու ունենք նաեւ ուսանողներ, որոնք նաեւ փորձ ունեն արտասահման հաստում եմ որ մեր մոտ այդ պրակտիկ բազան շատ ավելի ուժեղ է քան ռուսական կամ եվրոպական որոշակի բուհերում, որտեղ որ տեսական կոնցեպտները եւ տեսական մասը ինքը շատ ավելի մեծ դեր է կատարում ունի եւ ուսանողը ավարտելուց հետո այդ տեսական կոնցեպտներով սուղակի չկարողանու աշխատաշուկա մտնել։ Մենք ունենք դասընթացներ, որոնք որ ամբողջությամբ կես մեթոդի վրա են հիմնված եւ ուսանողներին այդ հանձնարվում են ամբողջությամբ ծրագրեր սկզբից միջև վերջ, հա, կամ յուրաքանչյուր թեմայի շրջանակներ նույնպես առանձին քեսեր են դա հաշնարվում, որի շրջանակներում ուսանող արդեն սեփական մտածումներն է ցուցաբերում։ Իհարկե ուսանողի մակարդակով, ուսանողական մակարդակով, բայց ինքը սկսում է որոշումներ կայացնել։ Ինքը սկսում է ինֆորմացիա փնտրել, ինքը սկսում է սparողին ուսումնասիրել հասկանալ, հրցակցային իրավիճակը հասկանալ, որոշակի վերլուծություններ անելու միջոցով։ Ու ինձ համար դա շատ ավելի կարևոր է, քան այն հազարավոր կոնցեպտները, տեսական դիագրամները հանգիրանել ու սովորել որ հետագայում չիմանալ թե դրանից կոնսկի իր արել, հա? Ու մեր մտածումնա, մեր կրայդոնակ արծես թե այդպեսին, իսկ դրա համար ու կարելի ասել, որ բավականաչափ լյութա տեխնիկական ռեսուրսներ մենք այսօր ունենք։ Հասկանալիա։ Ճիշտ ասած, միա թե հենց հիմա հենց նոր Facebook-ով մեզ հարց գրեցին։ Արտուր Ազիզյանը, մեր գործընկերը, շատ հետաքրքիր հարց տվեց՝ սպառողի վարկակիցը որ գրքով է դասավանդվում եւ որ թվականի։ գի, Գիրքը իհարկե մեկը չի ու հանձնարարվող գրականությունը նույնպես մեկը չի, դասական դարձած Black Hole, Minyard, այդ դասագիրքն է, հիմնական դասագիրքը, կան նաեւ միշար քարակից նիպես էլի դասագրկեր, ներո մարքեթինգի ոլորտի վերջին տարիների հրապարակումներ, որոնք որ նիպես էլի ըստեյցյան սպառողի վարքագծի ուսումնասիրության մեջ բավական մեծ դեր ունեն, հա, եւ իհարկե նաեւ որոշակի հոկեբանությանը վերաբերող գրականություն, իհարկե մարքեթինգի հոկեբանությանը վերաբերող գրականություն եւ որոշակի նաեւ կայքեր, բլոգներ, որտեղ ունիպես մեր դասախոսները օկտուում են բայց հիմնական ու ինք ամբողջ աշխարհում այնպես ընթոված Blackwell Minyard ու ինքը ամեն տարի, այսպես ասած, վերահրատարակվում է այնտեղ նոր փոփոխություններ են իրականացվում ու կարծես թե դերևս արդիական է։ Այդ մասը այդպես փոքրիկ հավելում ե Lane, որ նույնիսկ Kotler-ի, եթե չեմ սխալ, մոմինա վերջին հարաբերակումը վերաթողարկումը իր մարքեթինգի հիմունքներին շատ հայտնի գրքի եթե չեմ սխալվում վերջին գլուխներից մեկը 16 թե 17-րդ գլուխը ամբողջովին նվիրված է հենց թվային մարքեթինգին, նույնիսկ կոտլեր ապպին, հա, այնքա փիքսելա որ մարքեթինգից արդեն անբաժանելի է թվային մարքեթինգը ու ըստեյության նորագույն ըս գործիքներ ու տեխնոլոգիաները ոկնում են որը քի սպառողին եւ լսարանին ավելի լավ հասկանալ է, էլի Եթե ցулկտակ ես էստեղ նրաացում անում ոչ թե մի գլուխն ու վիրված այլ ամբողջ կարծես թե աշխատանքը ամբողջ այդ ակադեմիական գիրքը ինքը վերափոխվել է եւ սկզբից միջևերջը Թվայնի պատկա գործիքակազմը այո հա անկեղծ ասած ես ինքս էլ եզալմացել որովհետեւ Վաուց կոտլեր չի կարտածել անցած տարի պետք էր uğակի վերցրեցի վերջին հրատարակությունը 18 կամ 19 թվականի եւ հաճելիորեն զալմացա ու դրանից հետո նորից սկսեցի սալունների կոտլեր հանձնել որովհետեւ ինքը այն կոտլերը չի որը մենք գիտենք հա ասինքն անգլերեն վերջին տարիների հրատարակությունը ամբողջությամբ ինքը արդեն համապատասխանում այս ինք է այսով իրականությանը իհարկե ինքը է ներածական կուրս է իհարկենքը ամբողջական պատկերացում տալիս է մարկերեսորեն, բայց ոչ գլոբալ յուրաքանչյուր հարցի շրջանակներում, բայց առաջին կուրսի կամ նոր մարքեթինգի ծանոթացող ուսանողի կամ թարապես ցանկացած մեկի համար ինքը բավականաչափ լուրջ էսօր աշխատում է։ Շատերը քննադատում են Միչայել Սկոտներին, ասում են, որ ինքը հնացել է, բայց էստեղ պետք է հաշվի առնել, որ ինքը ունի շատ հզոր թիմ, շատ հզոր բանակ եւ միգուցե այդ իդեաները արդեն իրանը չեն, ինքը ունի բրենդ եւ այդ բրենդ կողնահարությունն է տալիս մյուսներին նույնպես Երևանում աշխատելու, իսկ այն մարդկանց համար դա ուղղակի բիզնես է։ Եթե գրականությունը չի համապատասխանում է սովապահանջներին, ինքը ուղղակի չի վաճառվելու։ Իրանք դա շատ լավ հասկանում են եւ այդ բոլոր ժամանակակից տենդենցները, մոտեցումները իհարկե արդեն նոր հրատարակություններում ամբողջությամ բար կան։ Հմ։ Ա շատ հետաքրքիր է։ Ես նաեւ հաջորդ տرامավանական հարցն է գալի շղթայով խոսքը վերաբերվում է նրան, որ օրինակ այսօր ակադեմիական կրթությունում ունենք նաև խնդիր, որը վերաբերվում է դասավանդողներին։ Այն առումով, որ օրինակ այն ֆակուլտետներում, նույնիսկ իմ առաջին կրթությամբ՝ ռադիոֆիզիկեմ եւ ը՝ ռադիոֆիզիկայի ոլորտում, այս տեխնոլոգիական լուծումները շատ դինամիկ չեն զարգանում եւ դասավանդողների tarixային ცენզը կամած կամած քանի գնում բարձրանում ա։ Ես ուզում եմ հասկանալ օրինակ այսօր պետական տնտեսագիտական համալսարանում դասավանդման մարքեթինգի եւ մարքեթինգի հարակից related sense ասած ոլորտների դասավանդման տարիքային դա ցենզը դասախոսների, որովհետև ըստեյցյան դա ուղղակի կապված է նաև նոր մարտահրավերների ընդունելու ոնց ֆիքսացիի, կոտլերի օրինակ, ասենք թիմի կամ յերիտասար են թիմի դրսևորման, հա, գուզեմ այդ մասով պատմես եւ ասես ընդհանրապես դասախոսների serendipity-ն ինչ փ <li>փ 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 տողակացում կներես բարձրաբան եմ էլի այս հարցը շատ կարևոր է ապագա ուսանողների համար ովքեր որ ցանկանում են իրենց կրթությունը շարունակել օրինակ ասենք հենց նեղ մասնագիտացված բուհում իրենք որպիսի կարողանան գնահատել մրցակցային առավելություն կամ ընդհանրապես ի՞նչ հնարավորություններ ունեն։ Զուտ այդտեսակ ճիշտ է, ընդրուս ասում եմ ընդրուս ընդունելության process-ը ավարտվել է, բայց ամեն դեպքում միգուցե մագիստրատուրա, միգուցե հերրակա, միգուցե կող տարի, հա զուտ այդ մասով։ ըհը։ նայեք, նախ գնում դասախոսը պետքա լիներ ավելի գիտնական, այսինքն եկի պետքա ապաշխաներ թեզ, դիսերտացիա, որոշակի թեմա, թեմայի մեջ խորանալ, ունենալ գիտական կոչու, որը հնարավորություններ մտնել լսարան։ Այսօր տնտեսագիտական համասարանում, նայվ դասավանդում են մարտիկ, ովքեր որ իրենց Դե այսպես ասած գտել են պրակտիկ փորձում լավ կայացած մասնագետներ են եւ ցանկանում են իրենց փորձով կիսվել նաեւ ուսանողների հետ, հա? Այս параգայում եք հաշվի ենք առնում, որ նա այդ մարդիկ ինենց զբաղված են եւ իրեն ժամանակ ունեն գիտական թես պաշտանելով իհարկե այս տես այդպիսի այդ փորձել ունենք բայց իրեն ունեն իրեն հիմնական աշխատանքը որտեղ ամբողջությամ նվիրվում են եւ ցանկանում են մի քանի ժամ շաբաթական դասավանդել այդ բոլոր պայմանները այսօր տես այդ գիտական համասարան ու նստավրապես նայում է իր ամբիոնում ստեղծած են եւ միայն գիտությունների տեխնացու լինելը ես այս պարագայում անհրաժեշտ պայման չի հա դասավանդելու համար ինչ վերաբերում է տարիքային դա սենզին, ապա վերջին տարիների դա, մեծմոտ է նկատվում երիտասարդացում կադրերի ու առաջին հերթին նաև հենց մեր ամբիոնում վերջերս է հաշվար մենք հաշվարկը արել, մենք паստորին 60-ից բարձր դասախոս չունենք ամբիոնում, 60 տարեկանից բարձր։ Իհարկե այդ մարդկանց փորձը պետք չի թերագնատել, բավականաչափ խորսկակ ու տակված եւ մակավարժական տեսակյունից եւ գիտական ասպարեզում, որը որ, որ պետքա ուսանողին, բայց էվոլյուցիոն ճանապարհով մեզ մոտ այդպես է ստացվել, որ մեզ մոտ այս պայն 60 տարեկանից բարձր, եթե էս տարիքի մասին քանի որ հարց գնաց, չունենք, միջին տարիքը 35-40 մոտավորապես այդ տարիքի կամ նաեւ 30-ից ցածր տարիք ունեցող 7000-տավորի դասախոսներ, որոնք նա պրակտիկ գործնական ոլորտում հաջողած մասնագետներ են եւ ես ինձ հրավիրեմ եմ, եմ կմեզ հրավիր մոտ դասավանդելու, հա, այսինքն կզերենդա փոխության հարցը, իհարկե այս ամբողջ համասարանի ականքականությունը այդ հարցում կարծես թե ավելի շատ ռեկովարացիոն մեկնաբանության հարցն է։ Ես կասեմ, ամբյոնի մասով, որը որ ռեկովարում որ եմ, այդ հարցը բավականաչափ հաջողված է մեզ մոտ եւ միջին տարիքը բավական ցածր է։ ծացրա, Ես հասկանում եմ նաեւ թե ինչի դու այդ հարցը տվեցիր, քանի որ մարքեթինգը արագ զարգացող եւ այսօրվա թվային միջավայրում, այո, արդեն կարծես թե մեր տարիքակիցներն են ինչ-որ չափով արդեն հետ կնում այդ ամեն ինչից, հա։ Էլի ուժ աց ավելի 7000-ի, մենք արդեն դինոզավրին։ Ահա, make floppy տեսած, հայսպես ասած, տեստոպ համակարգի տեսած սերունդ ենք, մարիո տեսած, հա, ու այս առումով իհարկե կարծում եմ, որ ապագան ավելի 7000-ի մասնագետներին, հա, որոնք որ պետքա եւ դասավանդեն եւ իրաց փորձով quisեն, այլ ավելի 7000-ի ուսանողների հետ։ Օկեյ, շատ քույն ը մի հատ սենց հարցել, որը վերաբերում է գլոբալ մարքեթինգի փոփոխություններին, ճիշտն ասած ես մի համեմատություն ունեմ, որը որ ինձ դուր է գալիս ամեն դեպքում, ես բարձրացայ նեմ ու դրանից հետո բարցը, տանկ, հա։ Խոսքը վերաբերվում է նրան, որ օրինակ, օրինակ, հին ժամանակներում, անտիկ ժամանակներում, ընդհանրապես ես սենց եմ պատկերացնում, որ մարքեթինգը ինքը կարավարելու ճակատամարտը, զորքը կարավարելու կապուգինա, կապի միջոցնա եւ այդ համատմությունը ոնց է ասում, օրինակ անտիկ ժամանակներում, օրինակ հունական λεգիոնները, հա, իրենք 1000 հոգանոց λεգիոն, ասենց բաժանում էին ինչ-որ զորավարումների, ամեն զորավարում ինչ-որ պաստրանիա, ինչ-որ 1060-ներ, ինչ-որ շարկուներ եւ այլն եւ այլն ե հ եւ օրինակ հրամանատարն ասում է գնացեք մի հատ այն զորքին ասեք որ մի քիչ աճ գնա ու մի հատ ձեավոր մունետիկ նստում էի թափով տրին տրին գնում է այդ մարկան ասում է ժորթ մի քիչ աճ գնացեք ինչեվ հետ էր գնում էս բլուրի վրա նստած բանը ասում է չէ մի քիչ ծախտող գնա էլ այդ մարկուն ուղարկում էին հետ էին գալիս հա հետո օրինակ ստեղծվեց ռադիոկապը հեռախոսային կապը ռադիոկապը հա ու այսույն իսկ բանակում որ ծառայել եմ խորթային ժամանակների R 159-ն կա տենց ռադիոընթունիչա որը որ դնում են մեջքին ինքը տենց լավ ծանր մի 10 կիլոգանոց սարք է հա ու այդ ռադիոկայանը տենց դնում են մեջքին ու ինքը կապեր ապահովում ինքը կապեր ապահովում ինք կապ ապահով, ինք դասակի մակարդակով ից դասակում 30 հոգի մարդ են հա հետո ջոկի մակարդակում կապի միջոցների չան դրանք արդեն ասենք ցույց որ ձերքի ռացաներն էին որոնք որ ամեն ջոկի ժամանատարուներ ժամանակակից մարկեր մարտերը ժամանակակից պատերազմները ցույց տվեցին որ ամեն մարտ այսպես մի հատ փոքր ականջակալ ունի ու ամեն մարտիկ ինքը միավոր զորքա որովհետև ամեն մարտիկի կտրվածքով հնարավոր է միավոր առաջա դրանք իջացնել, խնդիրը լուծել եւ այդ մարտիկին սեյվ անել կամ ինչ որ գործողությունների փող կապակցվածություն անել։ Ես դիտարկում եմ, որ մարքեթինգի էվոլյուցիան շատ նման այդ, է այս նույն էվոլյուցիային, որովհետև առաջ ո՞նց էր, առաջ կար ռադիոկայան Առաջ կար TV, առաջ կար outdoor-ոված, արտակինգոված եւ գովածը դնում էին։ Ոչ մի չափելություն, ոչ մի հստակություն, ոչ մի կոմունիկացիա, ոչ մի ֆիդբեք հետադարձ կապ։ Իսկ ժամանակակից տեխնոլոգիան հնարավորություն է տալիս ոչ մի օկտատիրոջ մակարդակով իջնել կոմունիկացիան, որովհետեւ այսօր մենք բոլորըս ճիպավորված ենք այս սարքերի միջոցով, հա։ Ու դրա շնորհիվ մի օկտատյյոջ մակարտակով մենք կարողանանք մարդկաց վարկը, նույն սոցիալական վարկը, նույն կոմերցիոն վարկը կառավարել, մարդկաց մոտ ստեղծել այդ զգացումները եւ իհարկե այդ սերը ստեղծել մարդկաց մոտ կոապրանքի բրենդի զարայության նկատմամբ եւ այդ սիրո արժունքը մարդը իր վարկը փոխի յոկուտ քեզ միջերկրար ասացի, բայց հուսով եմ հիմա ավարտած եք։ Լավ, դարագրեցիր։ Ա այն ինչ ես կարծում ապագայում ինչքան է հնարավոր իջնել ներքև, ինչքան ինչա հնարավորանալ, այսինքն սա հաջորդ էվոլյուցիոն հաջորդ ֆայլը մարքեթինգի, մարտկանց գնալու mass-ով, որնա լինելու։ Նու շատ մասնագետներ օրինակ ֆիքսում են, որ արդեն լինելու է կոնկրետումը, մարդկանց վարկի բայց ես կուզեմ լսել դրա մասին օրինակ քո կարծիքը քո մտածումները որտեվ շատ հետաքրքիր է տարբեր մասնագետների ու հատկապես հենց տեսական տեսաբան մասնագետների կարծիքը լսել շնորհակալություն իհարկե շատ լավ ներկայացրեցիր շատ հետարքիր ու պատկերավոր ամենակարևորը Դա ես տեսնում։ Այո, իմ կարծիքով էսպես է, այդ կանխատեսումը արդեն արվում է, այսինքն այն որ մենք հաջորդին պոտենցիալի չոր միտեղ բռնում ենք, ինչ որ մի կայքում կամ իրան թարգետավորում ենք ինչ որ մի այլ տեղ, հա, այդ դեպքում բնականաբար մենք գիտենք, որ ինքը ճանապարհ անցնելուա չէ, այդ ջર્նին անցնելու ու մենք իրամիտեղ գտնելու ենք բռնելու ենք, հա, այսինքն մենք արդեն կանխատեսում ենք։ Կարծում եմ հետագայում այդ կանխատեսումը լինելու է արդեն բջջների մակարդակով, որովհետև այսօր այդ նեյրոգիտությունները շատ շատ զարգացած են եւ երբ որ մենք կարողանանք օրինակ 1000 կամ 1 միլիոն մարդու ճակերտավոր իհարկե այսպես ասած ճիպավորել եւ իրանց զգացմունքները, մղումները իրաց ուսները հասկանալ եւ դա ամբողջացնել ու ելնել որոշակի Գիտ, գիտության գիտական ճաշտ արդեն այդ ամեն ինչը արվում է այս դեպքում ունեք շատ ավելի հստակ կարողանանք մարդուն գտնել, կառավարել կամ կախտեցնել նրա վարքագիծը կամ նրա պահանջարկը, հա։ Կարծում եմ, որ հերոջ է ժամանակը, երբ որ իհարկե արդեն կուտակված է այդ փորձը big data-ներում, հա, այնքան ինֆորմացիա կա, որ մեկ ինքներս մեր մասին այդքան բան չգիտենք, ինչքան Facebook-ը կամ Google-ը գիտի մեզ մասին, այդ դահումորները բոլորը տեսել են մեմերը, չէ, այսինքն ես պարագայում իհարկե այում մարտ ու թվայնացումը ճակերտավորի իհարկե նաև չիայնացումը բերելու այն առանցքատեսումները շատ ավելի բարձր մակարդակով են արվելու եւ ի վերջո շատ ավելի հեշտ է լինելու հաճախորդին գտնել ու կշային այն մարքեթոլոգները, ովքեր որ ճիշտ հաճախորդների կգտնեն, այսինքն ոչ թե ու վերադառնանք այլ վաճարքի կոնցեպտի, երբ որ մեր խնդիրը ամենցնով ապրանքը վաճառելնել, այլ ամենցնով այս դեպքում արդեն մարդուն հասկանալը եւ իրան տալ այն ապրանքը, որը իրականում ինքը ուզում է, հա։ Պանջմոքթելի բավարարում։ Այո, այլի վաճառել, բայց վաճառել այն ապրանքը, որը իրական, որի կարիքը ինքը ունի, հա։ Կարծում եմ տապական, ես դեռ նաև նշում արեցի, որ պիտի չմորանամ, քանի որ երկար է հարցը, սեգմենտավորման մասով, հա, սեգմենտավորումը մարքեթինգի ամենահին կոնցեպտներից մեկն է եղել, որը մինչև այսօրն արդիական է, ուղղակի եթե մենք սեգմենտավորում ենք նախկինում ովենի մեծ խոշոր խմբերի մեջ են, մարքեթան ճանաչնացնում է, այսօր ամեն առանձին անհատ ինքը արդեն դառնում է մեկ սեգմենտ առանձին սեգմենտ։ Այստեղ մենք արդեն խոսում ենք massayական կաստոմիզացիայի մասին, այսինքն ամեն ինչ անհատական է ու անհատական է mass-ի մեծ ցանցվացի մեջ, հա, այս դեպքում յուրաքանչյուր առանձին հաճախորդ, յուրաքանչյուր առանձին պահի, յուրաքանչյուր առանձին վայր ու միքա առանձին սեգմենտ է, որպես դիտարկվում եւ ը մարքեթոլոգի խնդիրնա արդեն այդ առանձին սեգմենտներին գտնելնա ու իրancs դարձած թե բավարար են նա իրancs պահանջմուկների բավարարում։ Ինչ վերաբերումնա նաև կառավարման մասով, այո, ես ամբողջությամբ համաձայն եմ, ըստ էության մենք նաև պահանջարկ ենք ինչ որ çapով կառավարում կամ ակադեմիական մարքեթինգում նաև արտահայտություն մարքեթինգով կառավարում, հա, այսպես ասած, երբ որ ամբողջ գազམ་ակերպությունը կառավարվումա հենց հենց մարքեթինգի միջոցով որ կան եւ շատ հրաշալի ակադեմիական դասագրքեր, որոնք բոլորին խորհուրդ եմ տալիս անպայման կարդալու, օրինակ Լամբենի մենեջմենթը, որը կողմնորոշված է դեպի շուկանը, այնպես է ինքը հայերեն թարգմանված ու բառացի եթե թարգմանենք, այսինքն գրքի վերնագրում բացակայում է մա մարքեթինգ բառը բայց ինքը ամբողջությամբ մարքեթինգը ամբողջությամբ եթե իրան դերթում ես ինքը դիտարկվում է արդեն որպես պահանջարկի կառավարում, ասես ասած, կամ դեպի շուկան կողնորոշված մենեջմենթ, որի նպատակը ըստ էության, էլի գազմակերպության համար հաճախորդներ ապահովելնա եւ նրանց բավարարելնա, հա, նրանց լոյալության աստիճանը բավարարելնա։ Այսինքն Կոտլերից բացի կա նաեւ փայլուն եկ այլ աշխատություն, որը մի մի լեվլ օֆ ði բարսա, ինքը դասավանդվում է օտոմատան բուհերում մագիստրոսական քերտական ծրագրերում, բայց շատ ընկալելի, շատ հասկանալի եւ շատ մatcheli լեզվով ամբողջ մարքեթինգի գործընթացը ընդ էդ նկարագրված է շատ լավ։ Okay, to in yes, live-ից հետո այդ գրքի հղումը կդնեմ մեր մոտ։ Եթե ցանկություն ունեցող լինի, թող մտնեն քարթան, որովհետեւ ես չեմ ասկացում, որ ինքը հետագրքիր կլինի եւ հայ իդեպըտեղ մի հատ այսպես մի պահել կար, մոտեցում էլ կար, օրինակ որ այտենց իջնենք բջային մակարդակի կանխատեսումների ինքը այտենց վախեցնող չի, ինչքն։ Վախեցնող է իհարկե։ Իհարկե վախ վախեցնող է, շատ նաեւ հասարակական կազմակերպություններ ամբողջ աշխարհում սկսել են ինչ-որ պայքար, շարժում այդ ամենի դեմ, դա կարծես թե նաեւ որոշակի էթիկական շրջանակներում նույնպես էլի չի տեղավորվում իմանալ մարթու, այսինքն անձնական մղումները, ձգտումները, ցարտությունները, նպատակները։ Կներես, կներես, այսինքն հենց հենց էս պային Արտուր Ազիզյանը ինձ այսինքն շարունակեց այս տեսականորեն այդ հարցը, աս դուք ոնց եք վերաբերվում ներով մարքեթինգին, ի՞նչ է կարծում որ այն անարթալ է, անհատի նկատմամբ ինչու են այդ դեպքում հարցակննող խոշոր սոց հարթակների ռեկավարային խոսքը ինչ զերաբերում է հենց կոնկրետ դրան, որ նեյրոմարքեթինգ ու ընդհանրապես մարքեթինգ այդ բջային մակարդակում ինքը ոնց որ մարտու անհատական տարածքաներ խոժում ըհը ընդհատեցի ներողություն ու ագի տես ռիմարկ կա է չէ շատ հետաքրիր է նայվ որ զուգադիպիպես դրա մասին խոսում ենք եւ նաեւ հարցը հնչեց իհարկե կա որոշակի թույլատրելիության սահման որը մարքեցունը իրավունք ունի օգակի հատելու անցնելու Ա, այլ բանա որ ցավալի բան նման երևույթները շատ մեծ տարածում են ստանում բ, արդեն ահազանգ է գալիս որ ինքը պատկանգավորությամբ որոշակի աստիճան ունի հետո մեկ սկսում եք դրան դեմ պայքարել ինչպես օրինակ բնության ախտոտացությունը չէ mm -hmm. մարտի կեղտոտեցին ախտոտեցին նավթ արցուն անեցին հետո մի բանի սկսած հասկացան որ այս ինչ են կանոն նույնը կարծով էստեղ ալի դելու մենք մի բահի գիտակցելու ենք դա իհարկե նաև որոշ երկրներ կան, որտեղ նման հետազոտությունները սկզբի արկելված են, եւ եթե արվում են, դրանք արվում են թաքուն գախտնի այսպես պայմաններում, եւ կարծում եմ, որ ինչ որ մի կոնսենսուսի կա մարդկության այս առումով, մի կետից, որ որտեղից որ այլևս գնալը թույլատրելի չի, ինչ եղավ, օրինակ, նայե նա ներոքենսաբանության, չէ, օքեյ ես եսել եմ կարծում որ ստեղ ինչ որ բաներ են պետք սահմաններ են պետք ինքը նույն ատոմի միջուկային տեխնոլոգիաների գիրառման նման որովհետեւ ինքը կարող է օգտակար լինի ոչինչ որ մի կետ դրանից հետո ինքը արդեն շատ ավելի վնասա կարա քանդիդատված օկուտը ոչինչ է ինչ ոչ է Եվ մի հատ էս հարցել, որը որ էլի ինչ հատ հետաքր է հետաքրքրում, խոսքը էլին մի քիչ կարող անձնական լինի, ես օրինակ, նու համեմատաբար նոր մարքեթոլոգ եմ, կարելի է կարող եմ ինձ դենց ասել, որտեվ մի քիչ ուղիշ փոլորտից եմ եկել, բայց շատ հետաքրքիր է, ինչքան շատ եմ խորանում մարքեթինգի մեջ, ինչքան շատ եմ ը կրթվում ինչքան շատ եմ ոլորտի փորձ ձեռք բերում, այնքան իմ մասնագիտական դեֆորմացիան ավելի շատանում, այսինքն ես սկսում եմ իրերի երևույթներին մարտքան շրջապատ ընկալել հենց իմ մարքեթոլոգի պրիզմայով եւ ցանկացածտեղ մնամ գալիս առաջար քար, հա, ասես ինչ որ ասես նման մոտեցումներ, հա? որը որ ուղագի նայev ազդումա օրինակ ասենք տղայից դասի որ դասերը չի անում Իրան որոշակի ձևով փորձում է մոտիվացնել, ստեղծել առաջար, պահանջար, որպեսզի ինքը դասանի ինչ որ գործողություններ անի, դրա փոխարեն ես Իրան խորց եմ տալի ինչ որ բան, ինչ որ բան եմ առաջար, ինչ որ բան եմ խոստանում։ Հարցը վերաբերվում նրան, որ ընդհանրապես ո՞նց է զերաբերվում այդ մաստագիտական դեֆորմացիային, հա, երբ որ ամեն ինչ դիտարկում ես կոպրիզմայով, այն դեպքում, երբ որ օրինակ, չգիտեմ, 1-1 պետքա պրոստ ընկերներով գնալ ու փխել ու թูลանալ, բայց չի ստացվում, հա, այտենց ինքը շատ անձնական հարց է, որը որ նաև ես ուզում եմ իմ գործընկերների բանախոսների միջոցով այդ հարցի պատասխանը ստանալ շատ լավ հարց <a> ու նաև կոմոդացիոն ու միտպես էլի շատ մոտ է ի մոտեցումներին որովհետեւ այո ինչքան շատ է մարքեթինգում այնքան շատ դու արդեն սկսում ես պաշտանվել մարքեթոլոգներից որոնք ուղղակի ամեն վարկանի փորձում են քեզ գտնել ինչ որ բան վաճառել շահագրգռել զեղչեր անել ակցիաներ անել նույնիսկ ես վերջերս տան եք հոսակցություն եղավ ինես ասաց ինչ որ մի բանկ կա որը որ ինչ որ զեղչով վաճառում չեմ հիշում ու չի մասնակցել խոսքը Ասաጺ պարզորեն դու էլ մարքեթոլոգների կൂട്ടակեր ար, ասես ասած, հա, ճակերտուի մեջ, այսինքն մեր տանը նույնպես այդ գեթ գրիվը կա եւ շատ ուրախալիա որ նայվ ուսանողների մոտ այդ այդ մտածելակերպը ձևավորվում է, այսինքն թե մարքեթեգտաբար դառնելու ինքը փորձում է հասկզbiz ինչպես ամենիշ լուսավորը, ամենիշ wartsaguin-ը ուսանողների մոտ հա իրակ այդ ամենը падկեր, հետո հետո սկսում են հասկանալ որ ի վերջո այդ ամենիշ մոնիտիզացիանը տանում, առեգտրանացմանը տանում։ Մի մասը անկեղծ եմ ասում, հիաստացումը ովակես ամեն ինչ է, ես սկսում եմ իր համար ավելի անշարժ մասնագիտություն փնտրել եւ իրեն գտնում է այլ մասնագիտություններում, հա, բայց սա ըստ եղիության կյանք հաս ամեն մասնագիտությանը մենք պետքա դրա հետ համակերպվենք։ Եվ օրինակ առաջին 10-երի ժամանակ ես այդ հարցը ուսանողների մոտ բարձրացնում եմ, օրինակ հարցնում եմ, օրինակ ուզում եմ աշխատել մի կազմակերպությունում, հա, որը ըստ էության մահավաճառու, հա, կամ այնպեսի կազմակերպություններին, որոնք տանում են մարդուս անկազմում։ Իհարկե չեմ ուզում ոլորտները նշեմ, բայց երևի թե པարզ-པարզ դարձավ ինչի մասինախոսքը, բայց այստեղ, այստեղ իհարկե մարդիկ սկսում են մտածել, հա, մեկ օրինակ մտածում են ու պատասխանում, որ եթե ես չանեմ եկ ուրիշն անելու, ես ասում եմ, որ ես ընդհանրապես այդ ոլորտ չեմ մտնել ու ես գիտեմ, որ որոշ մասնագետներ ուղակի նաև հայտարարում են լոսումը եւ բրենդինգի մասնագետներ եւ նաեւ հետազոտողներ ոչ ոք այդ այդ ոլորտը իրանք չեն մտնում, հա, իսկ հետո որոշակի էլի սահման էթիկայի որտեղ որտեղ իրանք սուղակի գործ ունեն եւ իրancs ընդքեր չեն պատկերացնում։ Իհարկե իրancs շատ ես հարգում եմ նման մարդկանց, ովքեր ոչ սկզբունքային են, հա, ընկերց իրancs անկախ իրancs սկզբուկներից իրancs սկզբունքային են, հա, ու էս բaragyan դա իրancs իրավունքն է always բալագով այո մարքեթինգի մասնագետունը ինքը նաեւ խանգառում է ինչ-որ çapով բայց մյուս կողմից ինքը նաեւ օգնում նա է քեզ հաճախորդի տեղը դնելու, այսպես ասած տեսանկյունից, այս, երբ որ դու pap-ը դարձնում ես, հետ հակառակ process-ը եւ մտածում ես, այ դու ոնց կվերաբերվեր, եթե քո նկատմամբ ծեցցուցությունը կիրառվեր, հա՝ ուղակի պետք է մենք ինքներս մեր արջև մաքսիմալ անկեղծ լինենք եւ եւ ունենանք որոշակի նորմեր, որը երբեք այդ երբ պետք է չանցնի։ Այո, ես էլ օրինակ تنس բանը իմ համար ֆիքսել, մի սկզբունք եմ ֆիքսել, որ փորձում եմ այդ սկզբունքը պահել, նույնիսկ եթե ես գիտակցում եմ, որ, չգիտեմ, մարքեթինգի զոհ եմ, բայց այդ իմ սկզբունքին հակասում է, ես զոհ եմ։ Է, եւ մի sense հարց էլի, այդ էս օրինակ այ Հայաստանում հիմա նաև կա շատ հետաքրքիր IT տե՛ տե՛ ոլորտի ընկերությունների, ասենք ասած, աճ, հատկապես Հայաստանում բարձր տեխնոլոգիաների նախարությունը սկսել է խթանել որոշակի նույնիս դրամաշնորներ են տրամադրում ինչ որ ստարտափերին եւ տասեք ինչնա իմ իմ դիտարկումը շատ հետաքրքիր է որովհետեւ ես գրեթե ամեն օր գործական բնույթով առնչվում եմ տարբեր ոլորտի ԹԹ ոլորտի տարբեր ուղղությամբ կազմակերությունների կամ ասենք տարբեր մարտկանցի հետ եւ շատ հետաքրքիր մի ինսայթ ունեմ որը որ, որ ուզում եմ կիսվել եւ նաեւ դրա մասին կարծիք լսել որ Հայաստանում շատ լավ զարգացած է ԹԹ ոլորտի Հինքը, տեխնիկական հիմքը այսինքն տեխնիկական տեխնոլոգիական հիմքը շատ լավ է բայց Հայաստանում կա ԹԹ երկու բաց առաջինը ԹԹ մարքեթինգ եւ, և Թ Ես ճիդաս ինչի՞տեղ ցած եմ տեսնում, նու գոնե առնվազններ օրինակով, որ հայկական հաջողված кейսերի, հաջողված ստարտափերի օրինակ մարքեթինգի կամ սելզի թիմի ինչ-որ մի մաս գոնե արտասահմանից է։ Շատ օրինակներ կարող ենք վերցնել, սկսած Pixart-ից, չգիտեմ։ Նույն CRISPR-ի վերջին ժամանակների նույն տարբեր ընկերություններ, հա ը իրաց մարքեթինգը կամ սելսը կամ մերկուսն իրար հետ սովորաբար լինում են արտասամանյան աշխատակիցներ։ Այ օրինակ մենք استեղ մարքեթոլոգներս ինչ ինչ ունենք անելու, մենք ոնց կարող ենք անել, որ ամենակարևորը կարողանանք մենք այդ բացը փակենք, որբիսի ստարտափը ամբողջական ցիկլով լինի Հայաստանում։ Է, նա գործունեթ հարցը նաև ինձ է վաղաց մտահոգում ստացվում է այդպես որ կարծես թե նուրբ փխրուն հա մա, մարքեթինգի մասնագետը ճակերտների մեջ իհարկե այսինքն հումանիտար մասնագիտություն, որը գործ ունի մարքտ կանց հետ, հա եւ մյուս կողմից տեխնիկական IT-ն, որը որ մարքետոլոգի որ համար մի քիչ իրականում դժվար է այդ ամենը չպատկերացնել, խորանալ, ցրագրավորման մեջ product-ները հասկանալ, հա Կարծում եմ, ի խորտեղ նաև քննինը դրանից է գալիս, արևմուտքը մեզանից մի քիչ առած չա այն հարցով, որ իրանք փորձ միշտ փորձել են ամեն ինչ առավտրանացնել, հա։ Մենք փորձում եք սկզբից ստեղծել ապրանքը, հետո մտածում եք այդ ապրանքը ոնց վաճառենք, ոնց ներկայացնենք, ոնց promotion անենք, հա։ Բայց արտասահմանում ու նաև ձեր նշածը այդ incubation-ը ի տարբեր հիմնադրամներում կամ սիլիկոնյան հովտում process-ը հակառակից է գալիս, այսինքն իրանք փորձում են հասկանալ ինչքանով է նախագիծը արևտրային պոտենցիալ ունի, հա, ինչքանով ինքը պոտենցիալ ունի, հետո սկսում են նախագիծը ավելի, այսպես ասած, մանրամասնել եւ ամ իրեն իր իրականություն դարձնել, հա? ու ու կարծես թե մեսմու գրեթե բոլոր ողորտներում է այդպես, հա? Մենք լիմոնադի ցեղ ենք դնում, հետո փորձում եք այդ լիմոնադը վաճառել, այդ հանը։ Այդ գնասին չեմ ծի ցաղում, հենց այսօր այդտենց կոնտակտ եմ ունեցել հենց այսօր։ Իքը շատ տարածված է, հեսա լիմոնադի ցեղա դրելու Այսով ո՞նց անենք որ ծախենք։ Ծախենք որ ծախենք։ Իրականում նաև իհարկե այսպես հումորային տարբերակով ուսանողների հետ են խոսում, որ երբոր հարց են տալիս, թե ենթադրեք այսքան գումար ունես, ինչ բիզնես կարելի է հիմնել, փորձում է հասկանան ինչքանով են իրականում կրեատիվ մտածում, հա։ Ու մի անգամի ծածում, ճաշեք լիմոնադի ցեղ կամ հացի քուր, հա։ Այդ երկու տարբերակը բացառումն է, որտեղ ինքը շաբլոն տարբերակ է։ Բայց նույնիսկ այդ այդ ծրագիրների դեպքում, ելի մենք գալիս ենք հակառակից, հա, մենք կառուցում ենք, չգիտեմ, այդ պահոսքագծերը արում ենք, հետո նոր փորձում ենք հասկանալ, թե իրան ո՞նց կարելի է վաճառել։ Կարծում եմ, ստեղնաև ինքս այդ մենթալիտետի խնդիրն է, որը vaguts մեր մոտ է, ասես ասած, նստած է ու նաև ինչ որտեղ Իվ, մի փոքր ան համատեղությունը ամենից հետոս այս փ ում այսօրվա Հայաստանում հումանիտար մարքեթոլոգների եւ ամբողջությամբ տեխնիկական IT IT մասնագետների կարծում եմ այս փ ում ես իհարկե արտասահմանյան մասնագետները կարող են օգնել այդ ապրանքները շուկային մուառի մղելու համար բայց ինձ թվում է նաեւ որ մենք շուտով կունենանք մի ցերունդ որը կունենա եւ տեխնիկական շատ լավ գիտելիքներ պատրաստվածություն իսկ այդ ցերունդը արդեն կա եւ մյուս կողմից նաեւ մարքեթինգ դա նպատակելակեր պետք է այդ ըստ պրոդուկտը առավտրանացնելու եւ վաճառելու։ Իհարկե հաջողված դեպքեր արդեն կան նաեւ մեր ուսանողների շրջան շրջանում էլ կան նման պրոյեկտներ, իհարկե ոչ սեփական իրեր քարքավիճակով, այլ ուղղակի որպես մարքեթոլոգներ, հա, մասնակից ազմակերպությունների մասնակից, բայց այո, այդ փորձը արդեն մենք ունենք, կարծում եմ հետագայում ինքը ավելի մեծ տարածում կգտնի եւ այդ հարցը կլուծվի։ Նա այո բայց այդ լիմոնադի ծորինակը օրինակ շատ տիպիկ է ու ասում ես այսօր հենց arrangement-ով եմ այդ խնդրի հետ ու այս կաստում լավ բայց այս տարբերակը առանձնահատկությունը ո՞րն է ասենք կաստում կաստում մերը լավն է կամ մերը որակյալ է հա ու ես էլ եթե այşam բացատրում եի որ լավն ու վատը դա շատ սուբյեկտիվ օբյեկտիվ հա օբյեկտիվ ճապման ձև չկա լավն ու վատը հնարավոր չի օբյեկտիվորեն ճապել ինչ չէիծ եւ միհատել սրան հետեւող հարցը ընդհանրապես կո մոտեցումները AR VR տեխնոլոգիաների եւ իրանց կիրառությունը քրթական process-ում էլի որտեւ շատ հետաքրիր օրինակ բերեմ մեր գործընկեր վստահում դելես ճանաչում Արման Աթոյանին բան Arlupa-ի հիմնադիր այս վերջերս մի շատ հետաքրիր բաներ case-եր բաց է այդել որ Հնդկաստանում Arlupa-ի միջոցով Դպրոցում դասատունները ստեղծել են վիդեո 튜տորիալ կենթանիների մասին։ Իրանք կենթանիների տենց ինչ որ հավելված ունեն որտեղ որ ռեալ ցույց է տալի եւ արլուպը հավելացի միջոցով վիդեո տարբերակներ են ստացել երեխաներին ծանոթացնելու օրինակ ասենք բենգալյան վագրի որը որ Հնդկաստանում, ዛሬ է ունեցել Հնդկաստանում Արլուպա էփով ու այդ վիդիոն տընց շատ տեսանելի, բան ծուսալությունը ունի, որ ու Արմանը տընց այդ ինսայթով կիսվել է, որ ընդդեղ դաժե կիրառում են։ Ես ուզում եմ հասկանալ ընդհանրապես ինչ ես կարծում Ա, բուհական կրթության ոլորտում այս նոր տեխնոլոգիաների կիրառության, կիրառելիության հնարավորություններն ու իրաց նկատմամբ մոտեցումը, էլի, որովհետև հստեյց ապագան անխուսափելի է, բայց պետքա կարողանան գտնենք իրան դնենք հենց այդ sense ասած տեղերում, որտիսի ինքը լավ աշխատի հակառակ դեպքում մենք ունենալու ենք բաց։ ըհը, իհարկե արլու պայմասով եթե չեմ սխալվում նույնիսկ հեղինակային իրավունքի չէ խնդիրը առաջացել եթե չեմ սխալվում այդպիսի բաներ են կան իհարկե AR-ի ER եւ VR-ի ER հնարավորությունները շատ մեծ են կրթական ոլորտը կարծես թե մի փոքր ավելի պահպանողական է եւ Ինքը ամ բոլոր նորամուծությունները, կրթական համակարգը ինքը շատ զգուշությամբ է վերցնում եւ սկսում կիրառել, հա, որովհետեւ էստեղ նաե սխալվելու հավանականությունը եւ սխալվելու ռիսկը շատ ցածր է, որովհետեւ եթե մի բան, որը դա այդ կանը հասկանալի չի շատ շապտերի համար կամ նրա կիրառությունը հասկանալի չի վերել ներդնել հետո սերումների վրա դա փորձարկել հա իհարկե խո շատ շապտերի այն մարդկանց ովքեր որ կրթական համակարգում են այդքանը ճիշտ չէ դրա համար նաև կրթական դա նույնը կաստական հնդկաստանի որը ቱրիզմի ቱրիզմի որը ቱրիզմի ոլորտում այո դրանք շատ լայնորեն պանդեմիան ցույց տվեց որ այդ հայտակարգ իր ուղությունը դարձրեց անկեղծամ ասում էս պահին ճիշտ ասած չեմ մտածել թե որտեղ կարելի է վարել եւ նաեւ մասնավորապես մարքեթինգում որտեղ կարելի է վարել բայց շատ նաեւ արդիական է մտածելու տեղի տվող հարց է կարելի է մտածել ուսումնասիրել ու փորձել հասկանալ թե կոնկրետ մարքեթինգի մասնագետների պատրաստման մեջ որտեղ կարելիա դա կիրառել։ Կարծում եմ ապագան դրանն է, այստեղ նույնպես պետքա փոքր զուշավորը ցո ցո ծաբերենք եւ ամեն ինչ թողած չվազենք միայն նոր տեխնոլոգիաների mm -hmm. հետեւից, այլ օգտ ունենանք որոշակի սինթեզ, հա, ավանդական մեթոդների, մեթոդիկայի եւ նաեւ նորագույն տեխնոլոգիաների, որտիսի ավելի շատ օգտ տանք, քան քան վնասենք, հա կրթական հարցը։ Հա, համաձայն եմ։ Ես օրինակ էս վերջերս մի հետաքրքիր միջոցառում կար ու ելույթից ժամանակ հենց էт օրինակը վերցեցի, սա պատկերացրեք, այսինքն որ ինչ որ VR տեխնոլոգիաներով դու կհնարավորություն ունենաք մտնել օրինակ ጊքորի ֆիլմի մեջ եւ հենց ֆիլմի մեջ այդ ֆիլմի իրավիճակում դիտարկել իրավիճակը թե ոնց է այդ գիկորը կանչում ասում եք եկեք այդ կտորի խանութ հետ կտորի խանութի չէ՞ որ գիկորը ըստ էության կտորի խանութի գովազդն էր չէ՞ որ ինքն ասմեր է ստի ամեցեք ստի ամեցեք sense ինքը process ն է էլի այտենց պատկերացնում ը իրականում հա մենակ շատ հետաքրքիր կր կլինի ինձ համար եթե խոսում ենք օրինակ Հենրի Ֆորդի մասին կամ Ֆորդի օրինակը կանվերնի մոդելի մասին ինքը որպես լուծում, որը որ берեց -որ ինչ-որ առաջարկի ու պահանջարկի փոփոխության, ինչի՞ չէ, կարելի է նաև Ֆորդի գործարանում հայտնվել, հայտնվել, այո, իհարկե Ֆորդի առաջին մեքենաները վարել։ Հա model model թի, ամբողջությամբ համաձայնը։ Նու մի գուցե դի միջև ներդրվի արդեն Tesla-ի ցորսարանում լինենք, բայց ինչևիցե։ Ինչևիցե։ Է, <դյայան> <յայան> ինչ է? Ա, եւ արդեն մենք բավականաչափ համերը միջամ եթերում ենք, որտիսի ասենց որ ընդհանուրը ամփոփենք, էլի, օրինակ ես կուզեի նայ որպես ուղերձ, որպես, չգիտեմ, խորհուրդ, որպես վերջապես կուզեի, որ դու ձևավորեի այդ միտքը, որը որ օրինակ լավ, սենց ասեմ, պատկերացրա առաջի կուրսի ուսանողներ են եւ ալշուտ ոչ թե առաջի կուրսիալ դիմորդներ են եւ մարդկանց ուզում են ասենք, որ ժորթ ակադեմիական կրթությունը բոբոչի հատկապես մարքեթինգը, հա? Ինչ պետք է ասենք այդ մարդկանց, ո՞նց պետք է մոտիվացնենք եւ ինչ հիմնական մեսեջ պետք է ատանք։ Այս կուզեմ այդ մեսեջը հիմա տանք, հետո ես այդիկ կկտրեմ առանձին այս անյութով։ Չէ, այդ առանձին կանեք էլի դրա համար առանձին հաճույքը ստանալ, որովհետեւ Okay, հա պատրաստից է ստացվելու եւ չէի ուզի որ այդպես գնայ։ Ես ես պես կասեի, որ մարքեթինգը ինքը ինքը կյանքը մարքեթինգը կտրված չի կյանքից, կտրված չի իրականությունից, եւ մենք ամեն օր, ամեն վարքյան մենք հփվում ենք եւ շփվում ենք մարքեթինգի հետ։ Միշտ ներուսանողներին ես խորհուրդ եմ տալիս, օրինակ, վելույթել ձեր այսօրվա օրը, առավոտյան ինչպես էք արտանանում, որ բրենդի ատամի մածուկով եք ձեր ատամները լվանում, որ օճառով եք լվացվում, հա, հետո ինչպես էք նախաճաշում, որ տրանսպորտային միջոցով կամ մեքենայով եք հաճախում դասի, որ հեռախոսն եք օգտագործում եւ այլն դը քամ ջաշելիս հա մսրճարանում ամ բուֆետում հա ինչի՞ց է կօգտվում եւ ոնց են այդ նախապատվությունները ձեր մոտ մոտ ձևավորվում հետո փորձում եմ հետեւյալ հարցը տալ թե ի՞նչ է կարծում այդ բրենդների կամ այդ պրոդուկտների արկայությունը այսօրվա դեր օրվա մեջ հա իրական պատահական են հանդիպել թե չէ թե ինչ-որ մարտիկ որոշակի գործողություններ են իրականացրել որբիսի դու գնեք հենց այդ ատամի մածուկը կամ հենց կոնկրետ այդ լվացքի փոշին եւ իթ դրանից հետո արդեն գալիս են բրենդների թվարկումներ ու սկսում է այդ յուրական ճուր բրենդի կայացման նրա հաջողված կամ անհաջող, այսպես ասած, քայլերի պատմությունը եւ սարողները դիտակցում են որ ակամա թե ակամա ուզած թե չուզած իրական ամբողջովին մարքեթինգի մեջ են եւ ամբողջ օրը իրենք ստանում են մարքեթոլոգների ուղերձները, իրենք տեսնում են նրանց ստեղծած ապրանքները, արտադրանքը, հա, եւ ի վերջո նաեւ որոշում են կայացնում գնել թե չգնել, երբ գնել, որտեղից այդ միջոցները հայթայթել գաում ինչպես օրինակ բարձրացնել տվյալ product-ի կամ տվյալ ծառայությունից օգտվելու այսպես ասած արժունավետությունը հա ու նաև մի բան ուղակի մտքումս եկավ այդպես մի անգամ մի լսարանում զրույց գնաց թե ինչի է մարտիկ ինչի է ավելի քիչ քարթում բայց այս վերջին տարինեն սկսել են մարտիկ ավելի շատ քարթալ այս սուղակի ասեցի որ մարդիկ ավելի շատ դի կարթան այն դեպքում երբ որ կարթանը դառնա մոդայիկ, երբ որ կարթանը դառնա տրենդային, հա ինչպես որ ժամանակին ժիմ այիցելելը կամ լողավազան այիցելելը դարձավ տրենդային, մոդայիկ, բացի ակնհայտ առավելություններից որ մարդը ստանում է նման մարզակումներ այիցելելուց, հա, ինքը ստանում է նաև երկրորդային սոցիալական ողջակից ստատուսային եւ զուտ տրենդի մեջ լինելը, հա, այսինքն նույնը նաեւ էստեղ, նույնը նաեւ կրթության մեջ, հա, նույնը նաեւ հենց զուտ գիրք կարդալու կամ որոշակի ինֆորմացիա ստանալու խնդրի մեջ է ա, այսինքն մարքեթոլոգի խնդիրն է որոշակի product կամ ծառայություն՝ ուղակի տրենդային, ուղակի պահանջված դարձնել, որտիսի մարթիկ տրենդի մեջ լինելու, հա, ցանկությունից ելնելով գնան կամ օգտագործեն որոշակի ծառայություններ ու productներ, հա, այսինքն մենք ապրում ենք ուղակի մարքեթինգի մեջ, մենք խոսափել չենք կարող եւ մենք ամեն օր մեր աշխի վրա զգում ենք մարքեթինգի լավ ու վատ կողմերը այսպես ասած խոսեցինք ընթացքում եւ լավ կողմերը եւ նաեւ վատ կողմերը ցույց տվեցին։ այսին, Այսինքն այդ, այդ ամենին չէ, ընդ որում երբ որ մարդիկ ասում են, որ մարքեթինգը նոր գիտություն է, նախ մարքեթինգը այդքան էլ գիտություն չի, ինքը կարծես թե գիտությունների ավելի շատ սինթեզ է եւ երկրորդը մարքեթինգը ինքը միշտ եղել է այ այ որ ասում ես որ նախկինում ոնց էի զորքը կառավարում նույն ձևով մարտիկ հավաքվում էին հրաապարակներում եւ չի գիտեմ մի քե են վաճառում կամ ձուկերով առում չէ կանչում էին բացականչում էին նույն գիքորը չէ ինքը որոշwidehat կամին սեպագիր քարերի վրա նշվում էր սեպագիր քարերի վրա չէ հին հռոմում օրինակ պատերի վրա նշվում էր նավի գալու առեվտրականի նավի գալու ժամանակալածը որը որ ստրուկներ էր բերելու եւ ռոմեացիները տենց այդ նավի ժամանակը հատված նայում էին ասենք 28-րդ լուսնային օրը գալոյա այսինչ վաճառականի նավը դառաջի մարքեթինգն ու գովազդն է եղել այլի։ Քանի որ գնացինք արդեն անտ տարաշրջան, հա ե մի բան ես հիշեմ, հիշեցի որ իվենտները այս ժամանակվա չէ գլադիատորների մարտերն էին, քրիստոնյաների սպանություններն էին հրաապարակային հա այդ առաջին քրիստոնեական բանի առաջին տարիներին էի հայտնվել կարգոցումներ եւ այսինքն դրանք այն ժամանակակա ইվենտներն են եղել որոնց մարդիկ մասնակցել են, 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 են մասնակ ոնց որ մեկ հիմա մասնակցում է մեքաի էվենտի չէ՞։ Լիներ խմության։ Ահա եւ եւ այս ժամանակ իհարկե դրանց մասին նույնպես մարդկած տեղեկացում են հրապարակներում քանչում են եւ բուղետիկները այո գորալով փողրալով շարժում է։ Այսինքն իրանք այդ терմինը չեն օգտագործում, մարքեթինգը չեն օգտագործում, բայց սբավում են դրանով, ըստ էության, եւ այս ժամանակվա տեխնոլոգիաները դրանք են ելել, հա՞։ Էսօփա, էսօփա մարտը ըստ էության չի փոխվել, ինք համբորչությամբ նույնն է փոխվել, ամենակ տեխնոլոգիաները, որի միջոցով մենք այդ հիմա SMS-ային ուղարկում են ժամանակ աղունիկ, չե՞։ Այո, այո, այո։ Շո, շատ շնորհակալ եմ Վարդիմ ջան, շատ հաճելի բազմա բովանդակալից զրույց էր, հուսով եմ սրանով մենք ցած մեր փոքր լուման կունենանք մարքեթինգ գիտությունը 트ենդային դարձնելու, դա չնայած հիմա ամենից գնումա դրան, բայց մենք էլ ցած մեր, մեր մասնակցությունը ունեցանք ինչ որ առումով, հուսով եմ դա կգնաթեն մեր դիտողները։ Շնորհակալ եմ սրույցի անկերտության համար հուսով եմ մենք ելի լավ արիթներ ունենանք հանդիպելու եւ եթերում եւ ընդհանրապես ինչ-թե ինչ հանդիպելու ենք բայց մեր լսարանի հետ շատ-շատ լավ հետաքրքիր արիթներ ունենանք հանդիպելու հիշեցնեմ որ այսօր վա մեր եթերի հյուրներ Վազդիմ Գրիգորյանը հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի մարքեթինգի ամբյոնի վարիչը չնայած ոնց փաստեց որ տենց այդ ամբյոնի վարիչ արտահայտությունը մի քիչ կաշկանդում է բայց ես վստահորեն ասում եմ որ նման տիպի մասնագետները մենակ հպարտություն ու ամենակարևորը sense-ով ասած կայուն հիմք են ստեղծում որը ըստենք որ մասնագիտական ոլորտը լավ ամուր գուրտ ձեռքերում է Շնորհակալություն մեկ անգամ եւս Վադիմ ջան։ Ես ելեմ շնորհակալ, Արտակ ջան, եթե թույլ կտաս։ Շնորհակալ եմ հնարավոր ներդրված հնարավորության համար։ Կարծում եմ շատ հետաքրիր եւ ամենակարևորը ամիջական ամ զրույց ստացվեց։ Չենք կողապարվել որոշակի, ասես, շրջանակների մեջ, խոսել ենք անկեղծ, խոսել, խոսել ենք նաեւ իրականությունից, հա, ու կարծում եմ որ սա շատ լավ առիթա բարդ կանց նաև այսպես ասած տեղացնելու որ ինչպես սկզբում նշեցի ակադեմիական ընդհանապես ակադեմիականություն դերևս գույցություն ունի եւ ոչ միայն գույցուններ նաև զարգանում է եւ ը որոշակի օրեն իր ներդրումը պետք է ունենա նաև ում իրական սեկտորի զարգացման համար ու նաև շատ լավ նախաձեռնություն եք դուք իրականացրել հանդիպելով տարբեր ոլորտի մասնագետների հետ։ Ձեզ հաջողություն եմ աղթում նաև հետագայում եւ շնորհակալություն այսօր ա ձեր հյուրը լինելու համար։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, ես էլ ոնց որ օգորմալից դատսերն ասում պանդեմիայի ղերներ։ Այո, Zoom-ի տեղի իմաստը, այո։ Всё, շնորհակալություն, կհանդիպենք հաջորդ երկու շաբաթ։ Ես էլ եմ շնորհակալ։ Հաջողություն, տեսցին։ Տեսցին։